Askısız. Matrasta yok mu? Orada. Artuş mu ate başan? Karnivora araç ya. Askısız bu aktivasyonla. Bu olarak bu kayıt sıcak kartı ve bu benden yeter ki şu adı mekanını yeterim. Bu da neyin cevap olarak. İma esor, esor bazı bağıncı dinlemenin bayısı bin çektiğim. Anı bu hedef posatı bakken var mı deriz? Markansı doğru. Çünkü karan ze sınıf araçı yani. Ուրեմն տեսեք, քանի որ նախորդ հավաքը ավելի շատ ինքնաբուխ էր ու ամեն մեկը յուրովի իր կամքով էր իջել իր բողոքի ձայնը ապահովելու համար, ապայի ապօրինի թանկացման դեմ ու ավելի քիչ ենք այսպես ասած կազմակերպված, ավելի քիչ ենք որոշումները հստակեցված ու վերջում պարզվեց, որ թե ոստիկանությունը, թե չգիտեմ ապային ավելի շատ կողմ հայտնողները ավելի լավ էին պատրաստված, քան թե մենք, կարճ տևեց, քանի որ բերման ենթարկվածներ ունեինք ու պետք էր այդ ամեն ինչը հստակեցնել, այս անգամ ավելի հստակ է մեր պահանջը, ճիշտ է, կրկնվում ենք ու ավելի հստակ ձևով ենք կրկնվում, պահանջում ենք, որ չեղարկվի ապայի թանկացումները, ապօրինի թանկացումները ու մեծ ակնկալիքներ ունենք, որ պետք է արդյունքի հասնենք, որովհետև էս ամեն մեկի պահանջն է, ճշմարիտ պահանջն է ու դարձել է բոլորիս համար կենսական հարց, որով որ պետք է վերջ դրվի էս ամեն ինչին։ Այսօր էլ ոստիկանները արդեն ճանապարհներին հավաքված են նաև այստեղ, հա, չկան տավախություն, որ կրկին… Ուրեմն ասեմ, այս անգամ ոստիկանության հետ համաձայնեցված ենք անում մեր ակցիան, արդեն ավելի հստակ ձևով, ուրեմն ոստիկանությունը երաշխավորել է, որ պետք է ապահովի թե մեր անվտանգությունը, թե մեր բարձրացված հարցերի պատասխանները ստանանք, չգիտեմ, փորձենք տեսնենք ինչ կստացվի ու անպայման շեշտեմ, որ եթե այսօր մենք ինչ-որ որոշակի արդյունքի չհասնենք, սա լինելու է շարունակական, մի խոսքով ասած թող պատրաստվեն։ Ինչ կարամ ասեմ ուրիշ։ Ուրեմն ծայրային ազդանշաններով եք հա քաղաքի կենտրոն գնալու, ճիշտ եմ հասկանում, նայել ես։ Քանի որ քաղաքի անդորը չենք ուզում շատ խանգարենք, կփորձենք այստեղից շարժվել ու ծայրային ազդանշաններ չտալ, ծայրային ազդանշաններ տալու ենք կենտրոնական բանկի մոտ, փորձելու ենք նաև այդ կերպ մեր բողոքի ծայրը բարձրացնենք ու հույսով եմ, որ կստացվի մեր մոտ որոշակի արդյունքի հասնել ու քանի որ չգիտեմ ես մի փոքր հարցազրույցը տեղի ունեցավ, խնդրում եմ, որ անպայման շեշտը դրվի նրա վրա, որ սա ապակաղակական է, մենք ոչ մի քաղաքական երանգներ չենք ուզում տալ ու չենք էլ տալու ու խնդրում եմ մեր բոլոր քաղաքացիներին, իրանք նույնպես ձերս մնան ավելորդ մեկնաբանություններից, սա քաղաքական չի, ինչքան էլ բոլորիս համար շատ-շատ հարցեր ցավոտ լինի, շատ-շատ հարցերի պատասխանները չունենանք ու անհասկանալի լինի մեր համար, կոնկրետ այս դեպքը ուրիշ է, սա մեր բոլորիս հարցն է ու կպնողական է մեր առաջերտին, մեր գրպանին, եթե իմանանք, որ ինչ-որ մի բան հիմնավորված է, հաստատ այլ կերպ կնայենք ամեն ինչին, բայց ամեն ինչ վերացական, անորոշ վիճակ, ոչ մի հստակ բան, ուղղակի թանկացում ու վերջ ու անենց զգացողությունը կոնկրետ իմ մոտ, որ ինչ-ինչ մարդիկ ուղղակի քնում արտանում են այն մտքով, թե ինչ անեն, որ այս ժողովրդի վիճակը ավելի բարտացնեն։ Այնով մի քանի օր առաջ շատերին տարան տուգանային հրապարակ մեքենաները։ Ահա։ Ուզում հասկանամ այդ մարդկանց տուգանեցի, ինչի համար տուգանեցի, հիմնավորը ո՞րն է, ձայնային ազդանշան տալու։ Որին ձայնային ազդանշան տալու համար են տուգանել, որին տուգանել են երկրորդ շարք կանգնելու համար, ուղղակի ինչ-որ մի հատ հիմք էր պետք, որ տուգանքը գրվի սևով սպիտակի վրա, այդքան բան։ Հիմա ուղղակի իրանց պետք էր դա, թե հիմա ինչ տուգանք կգրեն, ինչ ակտա ձևավորվելու, այդ այդքան էական չէր, ուղղակի որ զուտ մեքենան պլաշատկից դուրս գար, այդ էր իրանց պետք, այդքան բան։ Ձեզ էլ մերսի։